Հայրենակիցներ, ազգային ժողովի այս նիստը գումարվում է Ադրբեջանի կողմից շարունակաբար հրեշավոր հանցագործությունների, այն է շուրջ 9 ամիս Արցախը շրջափակելու, սովամահության մատնելու մեր ժողովուրդը, պատերազմի միջոցով բռնի տեղահանություն կազմակերպելու և Արցախը հայատապելու ակտից հետո։ Դրամաբանական կլներ, որ այս օրակարգում պետք է առաջին կարևոր հարցերից մեկը լիներ իրավիճակի վերլուծության, գնահատման և մեր անելիքների մասին այսպես կոչված ժողովրդի բարձրագույն ներկայացուցչական մարմնի դիրքորոշումը, բայց մենք տեսնում ենք, որ չկա այդպիսի բան։ Գուցե սրա պատճառը նաև, որ քաղաքական մեծամասնությունը և գործող իշխանությունը փորձում է քողարկել իր մեղսակցություն այս ազգային ողբերգությանը, կամ, որ ամենավատն է, փորձել մեղքը բարդել այլոց վրա։ Մինչդեռ սա ոչ միայն սխալ է, սա վտանգավոր ու կործանարար է, քանի որ գործող իշխանությունը շարունակում է իր ազգակործան քաղաքականությունը, որի հետևանքները մենք տեսնում ենք։ Անգամ հարկ չհամարվեց հենց սկզբից հարգել մեր զոհերի հիշատակը։ Դրան եթե գումարենք նաև այն, որ ընդամենը 3 էլ մենք ունեցանք էլի 1 զոհ։ Եվ երկրորդը, օրակարգում ներառված է հարց, որը հակասահմանադրական ընթացակարգով է ներկայացված։ Ազգային ժողովն իրավասու չէ Հռոմի ստատուտի վավերացնելու հարցը առանց սահմանադրական փոփոխությունների քննարկման առարկա դարձնել, իր բազմաթիվ ռիսկերով հանդերձ, որոնց վերաբերյալ կարիք կար ամբողջական խորը և պաշտպանական բոլոր գործողությունները ձեռնարկելուց հետո նոր անդրադառնալ։ Ավարտվելա ձեր ժամանակը։